Ողջույն սիրելիներս։ Այսօր հունվարի 16-ն է, լուսնային 24-րդ օրը։ Այսօր չեզոք օր է եւ էներգիայով լի։ Շատ հեշտությամբ կարող եք ընկնել արկածների մեջ։ Այսօր ավելի լավ է նվիրեք հանգստին։ Այսօրը լավ է նոր մեծ գործերի հիմք դնել։ Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Ավելի լավ է պասիվ մարդիկ այսօրը նվիրեն հանգստին և շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու մասին։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Հակառակ դեպքում դուք ստիպված կլինեք լավագույն դեպքում հեռացնել նրանց պահարաններից և միջնահարկերից, իսկ վատագույն դեպքում հանգցնել հրդեհը։ Լավ օր է, օրինակ, նոր տան հիմքը դնելու համար։ Հենց այսօրը կարող է երկրորդ ալիք բացվել այն գործի ավարտի համար, որը դուք արդեն հուսահատվել էիք և ավարտել։ Այսօրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտելիք ուտել։ Այսօրվա խորհրդանիշն է արջը, անունը Շիվա։ Հենց այս լուսնային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը և դեռ շարունակվում է։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրվա էներգիան ուժեղ է և նպաստում է հաջող բեղմնավորմանը, նույնիսկ եթե դուք որոշակի խնդիրներ ունեք այդ ոլորտում։ Ովքեր ծնվել են լուսնային 24-րդ օրը, այդ օրը ծնված երեխաները մեծ էներգիայով ստեղծագործողներ են դառնում, հաճախ նրանց թվում կան գուրմաններ։ Եթե ծնողները արթնացնեն երեխայի մեջ այդ հսկայական ուժը և չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարթնացնեն և խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արթնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորվեք ուրիշներից այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստն է, որ դուք հսկայական էներգիա ունեք և միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ Մարդիկ ընդհակառակը բավականին արագ են հոգնում, լիցքաթափվում և սկսում են ծանրաբեռնվել հասարակության կողմից։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժհսպառության և անկեղծ օրեն չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշաթափվում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենց անպայման պետք է սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն նյարդայնանալ նրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ծախ ձեռքի տակ կամ տակ ձեռքի տակ։ Այսօրը ծնված մարդը հսկայական էներգետիկ ներուժ ունի, բայց երբեմն նա կարող է փակվել իր մեջ և փակվել նաև ուրիշներից։ Նա կարող է ունենալ և վատ և լավ բնավորության գծեր և ընդգծված ձևով, հատկապես եթե նա ծնվել է կշերտ նշանի տակ։ Հաճախ նրանք ստեղծագործ անձնավորություններ են, օժտված հարուստ երևակայությամբ, բայց ագահ և նախանձ։ Նրանք չեն կարող միայնակ ապրել, նրանք միշտ անհրաժեշտ է որևէ մեկը, որպեսզի էներգիա հաղորդի։ Այսօր էներգիայի մակարդակը պահպանելու համար կարող եք ուտել սպիտակուցներով հարուստ մթերքներ, կաթնամթերք, միս, ձուկ, հատիկանդաղեն, ցանկալի է խմել խոտաբույսերի, մասնավորապես երիցուկի, ինչպես նաև կանաչ թեյի թուրմերը, բայց ոչ ավելին, քան սովորական դրույքաչափը։ Մազերի խնամք։ Այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա։ Ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին, և դուք էներգիայի կարիք կունենաք։ Մազերի ներկում։ Այսօր այն կարելի ասել ընտրովի է։ Նրանք, ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այսօր կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրել չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արունատար անոթներ։ Անոթային անբավարարվածություն կարող է առաջանալ։ Անոթները ամրացնելու համար և ձմռանը ընդհանուր առմամբ արժե մի քանի մազ ներկել բաց գույնով։ Հարաբերություններ։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների և աղմուկի, հատկապես եթե բավականաչափ ուժեղ չեք։ Բիզնես և աշխատանք։ Աշխատանքի և բիզնեսի համար շատ հաջող օր է, հետևաբար գործեք ակտիվ։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը,
բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի ստեղծման և դրանց ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսներ, շոուներ, ներկայացումներ, համերգներ, ստեղծագործական երեկոներ։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար, որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնակարանում կահույքի վերադասավորումը կարելի է անել հենց այս օրը։ Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։ Լավագույն օրն է համայնքային աշխատանքային օր անցկացնելու, հողատարածք փորելու կամ ծառեր արմատախիլ անելու համար։ Այսպիսով, այսօր դուք կարող եք հիմքեր դնել որոշ լուրջ դանդաղ գործերի համար, նրանք, որոնք երկար կտևեն։ Օրինակ, սկսեք նոր տուն կառուցել։ Անձնական կյանք լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված, որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այդքան լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար և հղի անալու համար։ Էզոտերիզմ, եթե ձեզ թույլ և խոցելի եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճի, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա և խնդրեք, որ ձեզ ուշտ է և առողջություն նույնպես։ Երազներն այնքան էլ կարևոր չեն, բայց երբեմն իրականանում են 12 օր հետո։ Այգեգործություն բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։ Լուսինը գտնվում է կարիչ նշանում և այնտեղ կլինի մինչև հունվարի 17-ը, երեկոյան ժամը 21:30 րոպե։ Լուսինը կարիճում դա Մարսի տունն է, առնականության, պատերազմի, կռվի տունն է։ Այս օրերի զգացմունքներն ու վարքագիծը մարդկանց ինչպես է դրսևորվում։ Լուսինը կարիչ նշանում դա հավելյալ կիրք է, նաև շատ խորհրդավոր։ Այս օրերին կարող են շատ լինել կիրք, խանդ, ագրեսիա, իշխանություն և հաղթելու ցանկություն։ Այս օրերին հանցագործներն իրեն շատ դժվարությամբ են կառավարում։ Նրանք կարող են հակված լինել ծայրահեղությունների, ավելի շատ կլինեն վեճեր և հոգեբանական ճնշումներ։ Ովքեր որ չէին համարձակվում որևէ նոր բան սկսել, ապա այս օրերին շատ ճիշտ ժամանակն է սկսելու համար, քանի որ այս օրերին ավելի շատ քաջ կլինեք և ավելի ուժեղ և վճռական որևէ մի գործ սկսելու համար։ Մարսը դա մարտիկ է, հզորություն, ուժ, այդ իսկ պատճառով այս օրերին բոլորն այդպես կլինեն։ Այս օրերին նաև ակտիվ կլինեն ուժային կառույցները, զինվորականները, ոստիկանները և անվտանգության կառույցները նույնպես։ Մարդկանց մոտ կավելանա հետաքրքրություն մոգության թուղթ ու գրի հարցում և թուղթ ու գիր անելու հարցում, հա, և գաղտնի էզոտերիկ գիտությունների նկատմամբ։ Այս օրերին այդքան էլ բարենպաստ չէ ուսուցչուհիների, ուսուցիչների համար, աշակերտներին ավելի շատ կհետաքրքրի սիրային հարաբերությունները և իհարկե դաժան կատակները։ Ֆինանս. Այս օրերին կարող եք հանկարծակի կորցնել ձեր ֆինանսները կամ հակառակը, շատ ֆինանսական արդյունքներ ունենաք։ Միջին տարբերակ շատ հազվադեպ կարող է լինել։ Այս շրջանը մեծ ռիսկի շրջան է, մարդիկ միշտ ռիսկով մեծ ներդրումներ են կատարում, որը չենք կարող ասել լավ կլինի թե վատ, պետք է ռիսկ անել սկսելու համար ոչ թե ներդրումների։ Եթե ցանկանում եք հաջողության հասնել, ապա մի հապաղեք, եղեք համար, եթե վստահ չեք, ապա թույլ տվեք դրանք անեն ուժեղ մարդիկ ձեր փոխարեն։ Այսօր կարող եք գնել բաժնետոմսեր, բայց ապացուցված, վստահելի, հա, մետաղյա իրեր, սպորտային մեքենա, նաև ըմբշամարտի պարագաներ, էզոտերիկ գրականություն և արվեստի գործեր։ Սեր և հարաբերություններ։ Սա կարելի ասել լուսնի ամենախանդո դիրքն է, երբեմն զույգերն առանց պատճառի կարող են խանդել միմյանց, բայց վերջում հարաբերությունները վերականգնվում են շատ արագ։ Երեխաները այս օրերին հաճախ դառնում են շատ ագրեսիվ։ Ովքեր տանն ունեն դեռահասներ, ապա իրենք կարող է հանկարծակի, ինչպես ասում են, բռնկվել ամեն մի խոսքից և արարքից։ Մաշկի խնամք։ Ջրային տարում ծնվածների համար օգտակար կլինի մկանների և հյուսվածքների խորը տաքացումը։
Ցուլերը պետք է ուշադրություն դարձնեն իրենց պարանոցին, դեկոլտեի հատվածին։ Կույսերն ու եկվորյակները կարող են դեմքի մաշկի երիտասարդացմամբ զբաղվել և հարթեցնեն նուրբ կնճիռները։ Խոյերը և առյուծները կարող են խորը դեմքի մաքրում անել։ Հուսափեք սպիրտային լուծույթներից, քանի որ նա ավելի է յուղոտացնում ձեր դեմքի մաշկը։ Սկզբում հավաքում է բոլոր յուղերը, այնուհետև ավելի շատացնում, քանի որ օրգանիզմում հակառակ ռեակցիա է տեղի ունենում և սկսվում է տալ ավելի յուղայնություն, որի դեպքում արդեն ավելի կդժվարանաք ազատվել դրանից։ Դա միայն շատ չոր մաշկի համար է լավ։ Կարող եք նաև տաք և սառը կոմպրեսներ դնել։